Ժամանակը սրընթաց կերպով առաջ է սլանում, իսկ ապանցիները դեռ մտքով 90-ականերում են, հայտնի ու սիրված հիթերը հանդիսատեսին տեղափոխեցին դեպի ոչ վաղ անցյալ։ Երբեմն ժամանակակից երգերը չեն, որ կարող են երաժիշտին պահել իր դիրքը, իր բարձունքում։ Կա երաժշտություն, որ դա անգին ու անջնջելի է մեր հուշերից։ Ոգի տալով միշտ բոլորիս տրամադրությունը բարձր է պահում, բոլորիս տանում է թախիցը, թախիցից բերում է դեպի բարձր տրամադրությունը։ Ինձ համար շատ հոգեհարազատ համերգ, հոգեհարազատ մարդ, հոգեհարազատ կատարում։ Խմբի ստեղծումը համընկավում է երկրի շրջադարձային տարիներին, թեկուզ փորձություններով բացահասանք մեր օրեր։ Ժորտը մի հետաքրքիր բառ գիտի, ռաբիս, կա երգ, որ ռաբիս է երգվում, կարելի այդ երգը այնպես երգած, որ ռաբիս չստացվի, հունական, արաբական, կրկրոցներից հեռու լինենք, ունենանք մեր սեփական։ Երաժիշտ Էդուարդ Հարությունյանի խոսքով թիմային աշխատանքն ու նվիրվածությունը հաջողություն բերեցին խմբին, ափսոսում է, որ առաջվա պես երաժշտական չէ կապանը։ Կապանը այսօր երաժշտական բազա է, ափսոս անցյալով եմ խոսում։ Արդեն պետք է 7000 երաժիշտներին օգտագործենք, փնտրենք տնակում մեջ ինչ կա, ինչ հնարավորություն, ինչ տաղանդ ունեն։ Առայժմ համույթը ցանկանում է խումբը համալրել և նոր երգեր ձայնագրել։